Անունս Իսպիրյան Նադեժդա է, ինձ ճանաչում են Նադի Իսպիրյան, որպես կինոռեժիսոր, ունեմ նկարահանած ֆիլմեր, որոնք որ միլիոնավոր դիտումներ են հավաքում եւ սիրված են հանդիսատեսի կողմից։ TikTok-ում գրանցվել եմ 21 թվականից, երբ որ իմ ֆիլմի գովազդն էի այնտեղով ներկայացնում, հավաքեց բավականին շատ դիտումներ եւ որոշեցի մեկ օր եթեր սկսել։ Շատ լավ էր անցնում եթերը, դա ժամանցային հարթակ է եւ չգիտեմ, ոմանք շատ սխալ են դա օգտագործում, արտասահմանում այդպես չէ, այնտեղ կարող է պարեր լինեն, ինչ որ երգեր լինեն, իսկ մեզ մոտ դիտումները հավաքում են հայհոյելով, մեկը մեկին վատաբանելով եւ նման կերպ։ Այնպես ստացվեց, որ մեկ անգամ բարձրաձայնեցի այդ խնդիրը եւ ասացի, որ ուզում եմ մաքրել այս հարթակայդ ես չէ, էլի որ մաքրենք այս հարթակայդ հայհոյող մարդկանցից, ժալոբաներ տանք այդ էջերին, հատկապես այն էջերին, որոնք որ կեղծ են եւ չունեն ոչ անուն, իրենց անունով են ներկայանում, ոչ իրենց նկարով, որոնցից մի քանիսն են հարթակում եւ այնպես ստացվեց, որ սկսեցին այդ էջերը արդեն ինձ վրա հարձակում գործել, վերցնում էին իմ եթերից վիդեոներ, ձայնագրում էին իմ ուղիղ եթերները, հատվածներ էին կտրատում, ստանալով լրիվ այլ միտք եւ փորձում էին այդպիսով հեյթ տարածել, իբրև թե ես ազգի դավաճան եմ, իբրև թե ես ինչ որ վատ բաներ եմ անում, վատ բաներով եմ զբաղվում եթերի ժամանակ։ Համացել էի քո վրա, դրա համար ասենք նեղվել է, որ իմ հայ աղջիկը կարա թուրքի հետ խաղա։ Ով։ Դու։ Ես էլ երբեմն բաթլներ եմ խաղում, ինձ էլ դա շատ հետաքրքիր, բաթլները դա խաղ է, որտեղ որ երկու անձ կպնում են իրար խաղի ժամանակ եւ իրենց հետևորդները իրենց լայքերով եւ նվերներով, որոնք որ հետագայում հնարավոր է գումար սարքել, միասին խաղ են խաղում։ Ես էլ սկսեցի խաղալ, ինձ հետաքրքիր էր եւ մեկ անգամ ինձ մի ադրբեջանցի է կպնում, ես հարցում եմ դու որտեղից ես, Վրաստանից, ասում է ոչ, վրացի ես, ասում է ոչ, ասում եմ ադրբեջանցի, ասում է այո, ես ասում է Շուշիում եմ, ես իմ տանն եմ, ասի դու ձեր տանը չես, դու մեր տանն ես ու երբ որ մենք կգանք դու այնտեղից դուրս կգաս, այսինքն ռուսերենով ես այդ մարդուն լավ տեղն եմ դնում։ Ты Армения? Армения? А мы с тобой рядом живем, оказывается. Грузия? Не! Азербайджан? Да, Карабах. Я из Шушу, из Нагорного Карабаха, из Шуша. Значит, ты у меня дома живешь, да, значит? Я у тебя дома живу? Разве так можно? Это Шуша, Да, что ты у меня дома живешь, ты в Карабахе живешь, ты у меня дома живешь. Да. Можешь немного пожить, потом, когда уже будет время, выедешь. Да, без проблем, как ты скажешь. Я оттуда из Шуши выйду, пойду Ереван жить буду. Можно или нет? Ереван можешь просто... Так, значит, когда зайдешь пожить, я тебе скажу, как. А почему тогда? Мне Шуша жил хватит, я хочу сейчас Ереван жить. Это моя родная земля все-таки. Երեխեք ակտիվ են գնում անջատել, իսկ լուծը ձեն անջատեմ։ Լավ կանջատեն կերեսին։ Հետո ունենալով երկու հաղթանակ, ասում եմ ժողովուրդ ջան, այս մարդու պատճառով ոնց որ արժե այս հաղթանակները կորցնել, թե ոչ, թե անջատեմ ձայնը խաղանք, թե անջատեմ երեսին դուրս գանք, բայց հասկանում եմ, որ դա պրովոկատոր մարդ է եւ անջատում եմ երեսին եւ համարում եմ, որ պետք չի շարունակել այդ թուրքի հետ խաղալը։ Գիտեք ինչ, ես կարող էի մինչև վերջ խաղալ, ձայնը փակեի, մենք չէ որ մարզիկներ ունենք, որ Հայաստան, Ադրբեջան իրար հետ բարբա են կպնում, այսպես ասած, կարատե, բոքս, այսինքն այստեղ էլ միտք ծագեց մի պահ, ասեցի նրան հաղթենք եւ դուրս գանք, բայց հետո հասկանալով, որ միգուցե սխալ կընկալվի հասարակության կողմից եւ այլն, ասեցի ավելի լավ է զերծ մնալու համար անջատեմ խաղը։ Եվ այնտեղ կա իսկական վիդեո տարբերակը, որտեղ որ ես անջատում եմ եւ դուրս են գալիս։ Տարիներ առաջ ինձնից ինչ որ բանի համար նեղացած մարդիկ, ովքեր որ այդ հարթակում էին, արդյունավորվեցին այդ վիդեոից, որը որ
կեղծ էջը գցել էր իր մոտ մոնտաժած տարբերակով, որտեղ որ ես ասում եմ Ադրբեջան, ասում է այո, շարունակում եմ հետո վիներիս համար իբրև խաղալ։ Այդ վիդեոն տեսնելով առիթավորվում են մի քանիսը եւ hate, bullying փորձում են իմ դեմ մարդկանց տրամադրել, գցում են վիդեոներ ինձ անպատվելով, հասկանալով, որ դա անպատի ժամանում նրանք տարածվում են, մեկը, հետո երկուսը, հետո երեքը, հետո այդ կեղծ էջերը վերցնում են այն մարդկանց, ովքեր լրիվ ուրիշ մարդկանց մասին էին հայհոյել եւ վատ բաներ ասել, դնում են իմ նկարը իբրև ինձ է ասում, այսինքն ինչքան շատ տենց բան տարածեն, այնքան ավելի շատ կլինի hate-ը կարծում են իմ հանդեպ, ժողովուրդս էլ մի քիչ ճիշտ ասած միամիտ լինելով հավատում է դրան, որովհետև այնքան բանի միջով ենք անցել, որ ամեն ինչին հիմա հավատում են, դա ժողովրդի հոգեբանությունն է, մեկը միտեղ զինվոր ասեց, մեկը միտեղ այդ պատերազմից խոսեց, արդեն ոնց որ թույլ տեղին են կպնում եւ շատ սուր են արձագանքում եւ վերցնում են ջնջում են լավ մեկնաբանություններ իմ մասին, թողնում են միայն վատը, որպեսզի մարդիկ տեսնեն եւ մտածեն, թե իմ մասին միայն վատն են խոսում։ Նադի Իսպիրյան։ Ես յա մասին չեմ խոսալ իմ էֆիրից մեջ, որովհետև կյանքում ես իմ էֆիրից չեմ տրամադրել յան։ Կարող է դապելիկներ չունենաս, քան որ այդ խելք ունես։ Անասունի մեկը, անասուն, անթասիբ, անասուն։ Քեզի հավաք է։ Եղավ հավաք է քեզի։ Հավաք է թե չէ թամզարակը բերեմ։ Այդ թամզարակ կինոյի տեղը քու կինոտ կնկարահանել կուդամ։ Նայրին այնքան լավ աղջկա, որ Նայրին գիտի որտեղ ինչ խոսի։ Ես սպասում եմ, որ իմ հետ կապված մի հատ վիդեո նկարով ինչ-որ մի բանով տեղադրես։ Ռեալ կյանքում քեզին ես տպեմ սեփական տնեցիքը չճանաչեն։ Այդտենց կեղտի նման աշկիցը սնգել ես։ Դու հայկին եղնես, հայ մայրեղնիս, աստված ոչինչ դու մայրանաս, այո, քեզի ցանկանում եմ, որ դու չմայրանաս, քո արգանդը չորնա, որտեվ ես չեմ ուզոր այդ երեխեն ծվի ու մեղքի արանքի տակ մնոր, քեզի պես ծնող ունի։ Թող քո արգանդը աստված չորսա սպա է։ Բայց թուրք, դու թուրք ես, ուշադիր ինձ լսե, թուրքի համակարգ։ Ես քեզի խոսք եմ տալիս, որ հետո հանկարծ ատկաց չգաս, դու իմ ոտներից տակը պիտի հայտնվիս, քո հորն ու մորը դեմը։ Այդ մարդկանց դեմ ես ոչինչ չունեմ, ես էլ անգամ զարմացա, թե ինչու իրենք ինձնից խոսեցին, մարդ կար իրեն, ես ընդհանրապես չէի ճանաչում, բայց դա արդեն պարզ էր, որ արվում էր նրանց դիտումները, որ իրենք ապահովեին, որովհետև իրական կյանքում, որ նայում ես, ասում է գործն է մարդուն անմահ սարքում, չէ, բայց իրենք արած ոչինչ չունեն իրենց հայրենիքի համար։ Ես էլ եմ համարում, որ ես դեռ ոչինչ չեմ արել, բայց համենայն դեպս իմ ֆիլմերով իմ գործունեությամբ ես ցույց եմ տալիս, որ ուզում եմ ինչ-որ բան գոնե արած լինեմ եւ երբ որ սկսվեց պատերազմը եւ վիրուսը, ես ոչ թե Ռուսաստան գնացի, այլ Ռուսաստանից հետ եկա Հայաստան, որպեսզի լինեմ այդ ժամանակ իմ հայրենիքի մեջ հայրենիքում։ Ես որպես կինոռեժիսոր, ես ունեմ իմ փաստաբանը, ինչի մասին երևի նրանք տեղյակ չեն, եւ շուտով կարծում եմ արդեն կհարուցվի քրական գործ, որովհետև այնտեղ սպառնալիքներ կան, ինչը որ հանգիստ ձևով չենք կարող կարգավորել, քանի որ դրանք էկրանի հերոսներ են։ Եթե դրանք լինեին ռեալ մարդիկ, որ ինձ զանգահարեին, ասեին Նադյա ջան, էս դուրս չի եկել, խոսեին հետս, իրենց արժանապատվությունը, եթե վիրավորել եմ ես իհարկե, խոսեին, ասեին, ես կհասկանայի, բայց քանի որ մարդիկ միանգամից վիդեո են ձայնագրում ու փորձում են այդպես մեկը մյուսին հաղորդագրություն ուղարկի, դա ուղղակի ինձ համար մանկապարտեզ է, անկեղծ ասած։ Այդտեղ արդեն ես ոչինչ չեմ կարող անել, ես չեմ կարող այդ էջերի ետևում, այդ կեղծ էջերի ետևում թեկուզ մենակով հասկանալ դա ովքեր են, դա կզբաղվի դրանով կիբեր հանցագործության բաժինը։ Արդեն ամենը ընթացքի մեջ է, ես վստահ դեռ չեմ ասի ինչ ենք անում, որովհետև նախ պետք չի ճակերտները բացել, դեռ ժամանակը չի, բայց այն ինչ որ իրենք անում են, անպայման պատժվելու են, որովհետև սա չի կարելի այսպես թողնել, լիքը շատ աղջիկներ կան, որոնց հոգեբանությունը շատ թույլ է ու շատ հնարավոր է իրանք այս պատմությունից հետո գնային ինքնասպան լինեին օրինակ։ Պետք է այս հարթակը մաքրել, 1, 2, 3-ին որ պատժենք, արդեն կմաքրվի այս հարթակը նման երևույթներից։ Երբ որ
նրանք ասում են եղբայրդ չի կարա գա մեզ տեսնի, ընկերդ չի կարա գա մի հատ հարցերդ կարգավորի, լուծի, չգիտեմ ինչ որ փորձում են մարդկանց ավելի շատ կռվի մեջ գցել, բոլորն էլ կարող են գնալ մեկը մյուսին տեսնի, հարցեր կարգավորի, պարզապես այդ նույն մարդիկ վերցնում են այդ մարդկանց նկարները եւ գցում են իրենց էջ, հայհոյանքներ են գրում այդ նկարների վրա, ուզում եմ ասել, սա այդ տարբերակը չի, որ այդպես խոսելով գան մի հայտարարի։ Ես ուղղակի կասեմ այդ հեյթերներին ամոթ ձեզ, որ ձեր հայրենակցի դեմ եք դուրս եկել եւ փոխանակ գնաք ուրիշ կերպ ձեր հայրենիքը պաշտպանեք եւ օգուտ տաք ձեր հայրենիքին, սարքեցիք մի կաթիլ մեղրի պատմությունը։